Արի կասի։ Էսա սրա ծամանազատում ծամանագծումը։ Էս ընդամենը 50 վկայականն է, էս ընդամենը 50 վկայականն է, նայեք։ Բայց էս վկայականները շատ ավելի շատ են։ Սա այն գյուղացիների վկայականներն են, որոնք պետք է։ Այո, այն գյուղացիների վկայականներն են, որոնք որ իմ մոտ 50 հատ վկայականն է, բայց այդ վկայականների թիվը շատ ավելի շատ է։ Այո։ Սահմանազատում սահմանագծում են անում, տեսեք։ Էս այդ իրանց այդ սահմանազատման իրանց ասած, այդ որ կանչել են նաև գյուղացիներին ասել են կոորդինատներով։ Տեսեք ոնց է գնալու, էս գյուղն է։ Տեսեք էս սահմանը ոնց է գնալու, նայեք։ Ուրեմն սենց կիսում են։ Էս հողատարածքներով, տներով, այստեղ գալիս է դպրոցը, այստեղ դպրոցն է գա։ Իրանց կոորդինատներով ոչ մի ուրիշ բան չկա, իրենց կոորդինատներով էս դպրոցն է։ Այս դպրոցի ամիջապես մոտով, այստեղ եկեղեցին է, 7-րդ դարի եկեղեցին է, այս կողքն էլ դպրոցն է։ Այս այնց բերում են, այս իրանց կոորդինատներով կիսում են։ Տեսեք ոնց է կիսվում գյուղը։ Նայեք։ Նայեք, այս ասատերը սրանց, այս ասրանց կեղծի քաղամբողջը կեղծի կու սուտ է։ Գյուղը բաժանում են երկու մասի։ Այս էլ վկայականներն է։ Թո դրա պատասխանը տան։ Տեսնեմ ոնց են դրա պատասխանը տալ։ Այս է, ժողովուրդ ջան, նայեք։ Այս է քարտեզի վրա։ Սահմանազատում սահմանագծում են։ Այս հատվածում է ծառեր են տնգելու։ Այն որ ժողովուրդ իրան ապահով զգա, այստեղ է ծառեր են տնգելու։ Այսինքն ծառեր են տնգելու, որ իրանցին իրան ապահով զգա։ Նայեք։ Տեսնում եք։ Լավ սահմանազատում սահմանագծում է, չէ՞։ Չէ։ 4 գյուղ վերցնում ենք, չէ՞, հետ ենք վերցնում 4 գյուղը։ Գիծը տարել եք ըստ քարտեզի։ Այո, ըստ կոորդինատների, ըստ իրանց կոորդինատների, ես էլ վկայականներն եմ։ Կոորդինատներով տվել են այդ կետերը։ Այդ ցավը տանեմ, կետերը կոորդինատներով տված է, սենց կիսում է։ Էս իրանց վկայականներն է։ Իսկ որ ասում էին մի քանի կետ թողում ենք հետոյի վրա, այդ որ կետերի մասին ես չգիտեմ ինչ կետ են թողում հետոյի վրա, սա էս պատկերն է։ Սա էս պատկերն է, որը որ էս պահին իրանց այդ հանդիպումից հետո Ուղիղ կիսվում է։ Նայեք, խնդրեմ։ Սա ընդամենը 50 վկայական է, ընդամենը 50 վկայական է իմ մոտ։ Բայց սա, տեսեք, 50-ից ավել է, 50-ից ավել է։ Էս է սրանց սահմանազատում սահմանագծումը, էս է սրանց խաղաղ և որ ասում է, արդեն որ ադրբեջանցից ին, որ այստեղ կանգնած լինի, մենք մեզ անվտանգ ենք զգալու։ Այստեղ որ դպրոցի մոտը կանգնած լինի ադրբեջանի զինվորը, այդ մեր ժողովրդը բան այս ոստիկանները բանը սաղապահով են իրանց զգալու։ Այս կետերին հենց եկան կանգնեցին, լավ, ամեն ինչ դժվում է, ու 4 գյուղ մենք հետ ենք բերում, 4 գյուղ ծառեր ենք տնգելու, ամեն ինչ լավ ալնելու։ Ոնց որ մարդկանց ձեռ առնեն մարդկանց։ Ամբողջը կեղծիկ, սուտ, մանիպուլյացիա ու ամեն մարդ սրա համար պատասխան։ Սա ճակատագրական ալնելու հայ ժողովրդի համար։ Ճակատագրական։ Փշալարը քչելու են։ Փշալը, ընդամենը փշալարը ալնելու, ծառ ալնելու։ Մեկ էլ ադրբեջանի ջոկատները, Յաշմա կոմանդո ջոկատները առաջ են գալու։ Մեր պաշտպանական գիստելա իրանց աստելու, իրանցն էլ դե իրանցն ա ու վերջ, ու սահմանապահ զորքեր ադրբեջանի, որ սահմանապահ զորքեր չեն իրանց, բանակն ա, ընդհանրապես սահմանապահի համազգեստ հակած, 6 տարի իրանք դա կազմակերպել են, գալու են կանգնեն, 7 օր անվտանգ են լինելու, 8-րդ օրը չգիտեն, 8-րդ օրը պարզ չի, բայց 7 օր անվտանգ են լինելու, ոնց որ մարդկանց ձեռ առնեն, սա ես չգիտեմ էլի ասենք, խելագարվել կարելի, մենք միշտ ասում ենք չզարմանանք, էլ ինչ զարմանալու տեղ կա, բայց փաստորեն էլի զարմանալու տեղ կա, Հիմա էլ կռանդի հարցն են քննարկում կառավարությունում, բանի ջրի հարցն են քննարկում, որ ջուրը մի քիչ բաց թողես, լավ ալնելու, մի քիչ պտի խնայողաբար օգտագործենք։ Եկիրը ձերից գնում ա, առաջնագիծը կազմակերպվում ա, տավուշում բերեմ թուրքի նստացնում են, առանց երաշխիքի, առանց որևիցե մի բանի, հետո էլ ասում են բան եք անում, պատերազմ եք բերում, պատերազմներ են իրանք բերել, աղետներ են իրանք բերել, գյուղներ են իրանք կիսել, հերիք այդ մանիպուլյացիաներն անեն, հերիքա ստերին պետք է վերջ տրվի թե չէ, մի օր այս անտեր երկրում պետք է ստին վերջ տրվի թե չէ, ամեն անգամ խապելով ես չգիտեմ էլ դրանց հավատացող կա թե չէ, այս ում պետք է այս վկայ
վկայականների մոտ է, յուղացիների մոտ էլ կա այդ վկայականները, խնդիր չկա։ Կարամ հատի հատի ցույց տամ։ Պարոն Դանիելյան, իսկ այդ գծով որ ցույց եք տալիս, գյուղը կիսվում է, ենթակառուցվածքները որ հատվածում են։ Ցավը տանեմ, գյուղը որ կիսվում է, ենթակառուցվածքը որն է։ Հիմի կարող Չէ, գազ է, իրանցում գազատարի խնդիր չկա, չկա, կա իմ իմանալով գազատարի խնդիր չկա։ Գյուղը որ բաժանվեց երկու մասի, այդտեղ հայ կմնա, մարդիկ արդեն այս իրավիճակից արդեն անելանել է իրավիճակի մեջ։ Մարդիկ ոնց կարա գյուղը երկու մասի բաժանվի, դպրոցը կեսը լինի, ուտեղ բանը լինի, կյանքը լինի, կարա լինի տենց բան։ Կարա լինի դե սաղին հավքենք, իրանց բոլորին հավաքենք, բերենք իրանց գյուղում թող ապրեն։ Շատ լավ տեղ ապահով տեղ էլա, ծառել կա, ադրբեջանցի զինվորներ կանգնած, ասում են որ ծառ կա, ադրբեջանցի զինվորը կանգնած, դա ամեն ապահովն է, իրանք թող սաղով հավաքվեն, գան այդտեղ իրանցը ապրեն, իրանցը իրանցի դպրոցում իրանց երեխեքը դպրոց գնան, մանկապարտեզ եմ գնան մանկապարտեզ, այդտեղ էլ հանգիստ խաղաղ ջանջիգար ասելով ապրեն, հող կմշակեն այդտեղ, ինչ կասեմ, ինչ ասեմ, ասելու բան չկա։ Տես կապրի, ով կապրի տեղ, հարց եմ տալիս, եթե կապրեն, թող գան ապրեն, թող գան ապրեն։